Խոստրովի արգելոցի կուսական տեղանքում բնակավայրերից հեռու ճանապարհների բացակայությամբ էլ միջնադարյան ճարտարապետության գոհարներից աղջոց Սուրբ Ստեփանոս վանքը հարյուրավոր ուխտավորների համար սրբազան աղոթատեղի է։ Ասպատակություններից, բնական աղետներից, հոգատարության բացակայությունից խոնարհված վանքի զորության մասին վկայող պատմությունների պակաս չկա։ Հավատավոր զավակներն ասում են աղջոց վանքում աղոթողներին Աստված տեսնում է։ Մինչդեռ պետությունը կարծեք չի տեսնում, որ արժեքավոր պատկերախանդակներ ունեցող ժամանակի ընկերչության կենտրոն ծառայած վանքը հլուզման եզրին է։ Ուսումնամյա տիկին Արփիկն արդեն 35 տարի իր մեծ ընտանիքին առաջնորդում է խոնարհված աղջոց վանք։ Չնայած առողջական խնդիրներին, ասում է, վանք հասնելու համար ունի անսպառ ուժ։ Անցած տարի գնացել եմ այս վիճակով։ Երեխեքը թողներս, ծողներս հետ ինձ մի կերպ բարձրանում են, գիտես քանի 30 կիլոմետր ոտով եմ գնացել այս վիճակով։ Գնացել եմ, տեսել եմ այդ եկեղեցին ինչ վիճակ է, ուզել եմ աղաչեմ, լացեմ ձայնովս մեկ։ Ես ինչ վիճակա, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, ինչի պետք է մեր եկեղեցին այդ վիճակին էլի։ Թեմի հիմնադրումից ի վեր, որը տեղի ունեցավ 2021 թվականին, մենք այս հարցը բարձրաձայնել ենք աղջոց, ավուսթար և վայբուրդ եկեղեցու վերակառուցման հարցը, դրան գտնվում են մշակույթի նախարարության պահպանության ներքո։ Մայրաթորի սեփականություն չեն հանդիսանում այս պահին։ Մենք այդ հարցը բարձրացրել ենք և պատասխան ենք ստացել, որ եթե կառավարությունը հավելյալ միջոցներ հատկացնի, ապա մենք մեր ծրագրերում նկատի կունենանք։ Այնուհետև հղում է կատարվում օրենքը, որ համայնքային իշխանությունները նույնպես պարտավորություն ունեն պատմական մշակութային հուշարձանների պահպանման հարցում։ Եվ մենք այս նամակը, պատասխան նամակ փոխանցել ենք Արտաշատ համայնքի, խոշորացված համայնքի ղեկավարին, որը ծանոթ է նամակի բովանդակությամբ, և հույս ունենք, որ քայլեր կձեռնարկվեն։ Մասյացոտն թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանի հավաստմամբ թեմը պատրաստ է աջակցել համայնքին, նախարարությանը օր առաջ վանքի վերականգնման աշխատանքները սկսելու համար։ Եվ աղջոց վանքի վերակառուցման նախագիծը կա, եւ հավուստարինը կա, եւ կարծեմ բայբուրդինը կա։ Առաջինը հետ եկեղեցու վերականգնման նախագիծը արեցինք մենք։ Տեղում մանրամասը չափագրվել ենք, օգտվել ենք նախկինում չափագրված նյութերից եւ կազմել վերականգնման նախագիծ։ Ընդհանուր թմբուկի փռվածքը, թմբուկը ոնց ասած լոգոն ոնց է, հա, քարքար, հատիկ-հատիկ հավաքվել է, կան այդ ամբողջ գծագրերը, դրանից հետո ավելի սկսեց ուշադրությունը մեծանալ, կարևորվել այդ հուշարձանը։ Այս առաջարկեցի, եթե ուզում ենք վերականգնել, գոնե սկսենք Պողոս Պետրոսից կամ եւ ամրակայելով Սուրբ Ստեփանոս, որովհետեւ Պողոս Պետրոսը, քանի որ եւ չափերով ավելի փոքր էր, կանց բուն եկեղեցին, հա, Սուրբ Ստեփանոսը, ավելի հարմար էր նա անել։ Ոթ հենց դեռևս այդ քննարկումների մեջ ենք, ոնց են ասում, Աստված առաջ, երիտե թեմի հետ, Մասյացոտն թեմի հետ, առաջնորդի գլխավորությամբ, նաեւ բարերարների միջոցով հնարավոր լինի ինչ-որ բան փորձել անել։ Աղջոց վանքի հիմնադրումը սրբազան ավանդությունը կապում է առաջին հայրապետ Գրիգոր Լուսավորչի անվան հետ։ Կուսանած աղջիկների կամ աղջոց վանքը կառուցվել է Տրթատ Մեծի կողմից հալածված Ստեփանոս քահանայի նահատակության վայրում։ Ժամանակակից վանական համալիրը կառուցվել է 13-րդ դարում Պրոշյան իշխանական տան հոգացությամբ։ Նախ կառուցվել է Սուրբ Ստեփանոս գլխավոր գմբեթավոր եկեղեցին, ապա գավիթը, իսկ ավելի ուշ Սուրբ Պողոս Պետրոս թաղածած եկեղեցին գիծ սենյակներով։ Աղջոց վանքում պահպանվել են այստեղ նահատակված Սուրբ Ստեփանոս քահանայի աչը և Սուրբ Գրիգոր Լուսավորչի որդու, Նիկեայի առաջին տիեզերաժողովի մասնակից Արիստակես կաթողիկոսի աչը։ Այս բոլոր սրբությունները հիմա պահվում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Աղջոց վանքը
13-րդ դարում ունեցել է գրեթե նույն նշանակությունը, ինչ որ Այրիվանքը, եւ հիմա հաճախ մարդիկ զարմանում են, ասում են, թե առանձնապես ինչ բան պետք է լիներ, որ մենք անունը չգիտենք, իսկ իրականում մենք պարզապես մոռացության ենք շատ դեպքերում մատնել այս վանքը, պարզ պատճառով, որ եւ Աղջոց վանքը, եւ Հաուստ Հարի վանքը 18-րդ դարի կեսերից են լքվել, 1755 թվականի լեզգիական արշավանքը մեծ վնաս է հասցրել վանքերին եւ նրանք լքվել են դրանից հետո։ Հետագայում խորհրդային տարիներին ընդգրկվելով արդեն Խոսրովի պետական արքելոցի մեջ հատուկ պահպանվող տարածք են դարձել բնապահպանական նկատառումներից ելնելով, եւ աստիճանաբար այնտեղ այցելություններն էլ սահմանափակ են դարձել։ Վանքի կարևոր առանձնահատկություններից մեկը քանդակագործական արվեստում նորամուծություններն են, հատկապես հարթաքանդակի արվեստի։ Առհասարակ շատ կարևոր է այստեղ ուշացում դարձնել, թե ինչ տեսարաններ են պատկերված։ Օրինակ Սուրբ Ստեփանոս եկեղեցու արևմտյան մուտքի մոտ պատկերված է դատաստանի տեսարանը եւ այդ արքիր մանրամասություններով, որ մի փոքր տարբերվում է այլ վանական համալիրներում նույն տեսարանի պատկերումից, նրա հարավային մուտքի մոտ եւս կա պատկերված բարձրաքանդակ Դանիելի հետ կապված տեսարանով, եւ նաեւ իհարկե Պողոս Պետրոս եկեղեցին է այս առումով շատ առանձնանում, հենց եկեղեցու արևմտյան մուտքի երկու կողմերում կարծեք մուտ գործողին ուղեկցեն երկու առաքյալները՝ Պողոս եւ Պետրոսը, այդպես շատ հետարքիր ձեով կարծեք հավատացյալին ներս կանչեն։ Վանքի այդ բացառիկ պատկերախանդակները վտանգված են։ Ցանկացած փոքրիկ ցնցում կարող է ճակատագրական դառնալ Պողոս եւ Պետրոս առաքյալների մարդահասակ հարթականդակների համար։ Հահազանգում է վերականգնող ճարտարապետ Աշոտ Հակոբյանը։ Սամվել Կարապետյանի Խոսովի արգելոց գրքում ինքը արդեն մի հիշատակագրություն է մեջբերում 1910 թվին, արդեն այն ժամանակ նշել են, որ վանքը գտնվում է ԱՄԽ-ի խիստ վթարային վիճակում։ Այսինքն շուրջ արդեն 10 տարի անցել է եւ նույն վիճակում է այսօր ու գնալով ավելի վատանում է։ Ինչու՞, որովհետեւ այդ մանավանդ պատկերախանդակների գլխի քարերը առանձնացված են, իրենք շարքից պոկված են եւ դա կարող է ցանկացած ժամանակ ուղակի գետնին ընկնել։ Եվ եթե գետին ընկավ, այդ քանդակը կփշրվի։ Շատ ափսոս է։ Աղջոց վանքը բոլորից չի առանձնանում, այլ 13-րդ դարի լավագույն համալիրներից մեկն է, ինչպես ասենք Հովանավանքը, Սաղմոսավանքը կամ Նորավանքը, եւ իր պատկերախանդակները իրենց կատարողական բարձր արվեստով Նորավանքին մրցակից կարելի է համարել։ Աղջոց վանքը շատ կարևոր է եւ ճարտարապետական իմաստով, եւ պատմական, եւ չնայած վանքը, այսպես ասենք, կիսավեր է, խոնարված է, այսպես ասած, մասամբ, բայց բարեբախտաբար, քանի որ ինքը գտնվում է բնակավայրերից հեռու, այդ շինությունների քարերը ամբողջովին տեղում են։ Այսինքն այս կառույցների վերականգնումը հեշտանում է այդ առումը, որտեղ ուրիշ տեղերում երբ որ մի հուշարձան քանդվում է, քարերը ցիրուցան են լինում, իսկ այստեղ ամեն ինչ իր տեղում է։ Անկասկած շատ կարևոր նախաձեռնություն է, եթե վանքը կառույցը համալիրը վերականգնվի եւ ուրեմն նաև ճանապարհ լինի համապատասխան, որովհետև հիմա այնտեղ գնալը գիտեք, որ բավական դժվար է։ Եթե ուզում ենք զարգացնել, համենք զարգացնել, ուրեմն նաև պիտի ուշադրություն դարձնենք մեր հոգևոր մշակութային հուշարձաններին, որովհետև մենք ինչ ունենք ցույց տալու այսօր մեր պատմությունից, մեր ժառանգությունը։ Իսկ սա մեր ժառանգության անկախտելի ու կարևոր մասերից մեկն է։ Հետևաբար պիտի խնամենք, պիտի ճանապարհներ կառուցենք, որպեսզի հասանելի դառնան այդ հուշարձանները եւ տեղացիներին եւ օտարներին։ Ուխտավորները տարիներ շարունակ խոնարհաբար հաղթահարել են վանք հասնելու խոչընդոտները։ Չնայած վատ թար պայմաններին, արգելոցի բարձրավանդակի խոնարհված վանքին ուխտավորները լքել չեն պատրաստվում, բայց խնդրում են մեկ օր շուտ վերականգնել վանքը։ Մենք շատ հրաշքներ ենք տեսել այնտեղ, իրոք խնդրանքը, որ այդ եկեղեցին կառուցի, որովհետև շատ զորավոր է։ Ես ամուսնանալուց հետո ունեցել եմ 4 աղջիկներ, բայց ինչպես մեր հայկական ավանդույթներին, մեր հայկական տրադիցիաներով
տղամարդիկ միշտ ուզեցել են, որպիսի տղա ունենան։ Մենք այդ նպատակով գնացել ենք Սուրբ Ստեփանոս և խնդրել ենք, աղոթել ենք, որ տղա ունենանք ու ունեցել ենք տղա 94 թվականից, մինչև առեսօր, արդեն 29 տարի, մենք ամեն տարի խաղող օրհնիկին 3 օրով, 5 շաբթի օրվանից մինչև կիրակի օր մենք գնում ենք Սուրբ Ստեփանոս, աղոթք ենք անում, մատաղ ենք անում, և ես ուզում եմ ասել, որ շատ գոհացած վերադառնում ենք, ու խնդրում եմ, որ ինչքան հնարավորություն կա, այդ եկեղեցին վերանորոգեն, որովհետև մենք այնքան դժվարություններով ենք գնացել այդ եկեղեցին։ Կամք և ցանկություն է պետք, շատ-շատ կուզենանք, որ Արարատի մարզի Մասյացոտ ընդեմի մշակութային հուշարձանների հանդեպ ավելի ուշադիր վերաբերմունք, որդեգրվի մեր պետական իշխանությունների և հատկապես մշակույթի նախարարության կողմից։ Վերջին տարիներին աղջոց վանքի նկատմամբ հետաքրությունը բերել է շատ կարևոր հարց։ Ի վերջո պետք է զբաղվի այս վանքի հոգացությամբ, խնամքով, գուցե նաև վերակառուցմամբ, ինչքանով որ դա հնարավոր է, և տարբեր կարծիքներ կան, ու անվանապես այն գտնվում է պետության հոգացության ներքո։ Տարածքը, քանի որ պետական արգելոցի մեջ է մտնում, այստեղ ստացվում է, որ գործ ունենք մի կողմից բնապահպանության նախարարության հետ, մյուս կողմից կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ, որպես հուշարձանների պահպանության հետ առնչվող նախարարություն։ Բայց եթե մենք վանական տնտեսության վերականգնման կամ գոնե այն որպես գործող եկեղեցի տեսնելու ցանկություն ունենք, այդ դեպքում կարծում եմ ճիշտ կլինի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի իրավասության ներքո այն լինի, նվիրապետության ներքո, այսինքն փոխանցվի օրինակ Մասյացոտնի թեմին և եկեղեցին փորձի գուցե նաև պետության հետ համագործակցաբար, այո, այստեղ վերականգնողական աշխատանքներ անել, կարծում եմ առաջին հերթին պետք է այստեղ հնագիտական աշխատանքներ կատարվեն։ Մենք պետք է հատուկ վերաբերմունք ունենանք մեր մշակութային ժառանգության հանդեպ, որտեղ մեր ինքնության կարևորագույն մասերից մեկն է սա։ Մենք այսօր ինչով ենք ներկայանում աշխարհին։ Մեր ժառանգությամբ։ Աշխարհում որպես քրիստոնյա առաջին ազգ միշտ հիշենք, որ այս կյանքը ժամանակավոր է, և մենք ապրում ենք հավիտենականության համար։ Ինչպես զուգահեռ անցկացնենք մեր նախնիները կերտելով օրինակ աղջոց վանքը, իրենք մտածել են հավիտենականության մասին։ Իրենք երկրի վրա չեն, բայց իրենց կատարած գործերը հավիտյան և մեր ձեռագրերում են, և մեր գրքերում են։ Աղջոց վանքը իր մշակութային հոգևոր առումով առիթ է տալիս մեզ մտածելու, հոգևոր վերազարթոնքի իմաստով, ինքը լինելով խոնարհված, բայց իր վեհությունը չկորցրած։ Ցանկացած մտածում մենք կարող ենք այդպիսի որակում տալ, երբ որ ունենք դժվարություններ, ունենք թվացյալ անհաղթարել իրավիճակ, երբեք ու երբեք չպետք է վահատվենք, այլ աղջոց վանքյոր օրինակով, եթե խոնարհվել ենք, պետք է վերհառնենք, և աղջոց վանքյոր օրինակով էլ պետք է մեր առաքելությունը շարունակենք։ Հարյուրավոր ուխտավորներ խոնարհված վանք գնում են զավակների հետ, որ չլինի հանկարծ որևէ սերունդ մոռանա միջնադարյան ճարտարապետության գոհարներից աղջոց վանքի մասին։ Գուցե հենց սերունդների հավաքական հիշողությամբ վանքը նորից վերհառնի։